Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանում խորհրդարանական ընտրությունների քարոզարշավը հատեց հասարակաց։ Կուսակցությունները և կուսակցությունների դաշինքները շարունակում են պտտվել Հայաստանի մարզերով և մեր ազգաբնակչությանը ներկայացնել իրենց ծրագրերը։ Բայց շարունակում է բաց մնալ ընտրություններին մասնակցության հարցը։ 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների համեմատ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին մասնակցության թիվը ավելի բարձր է լինելու։ Այդ մասին են վկայում վերջերս անցկացված սոցիոլոգիական հարցումները։ Բայց պետք է հասկանանք մի բան. Հայաստանում օրեցօր խորացող տնտեսական վիճակը ստիպում է մեր հայրենակիցներին թողնել հայրենի եզերքը և փորձել հանապազօրյա հաց վաստակել արտերկրում։ Եվ մեր քաղաքացիները, գտնվելով արտերկրում, ամենայն հավանականությամբ չեն կարողանալու մասնակցել ընտրություններին։ Բայց նրանք խոսք ունեն ասելու, և մեր մասնակցությունը ընտրություններին լինելու է և մեր փոխարեն, և հանուն նրանց։ Պետք է ապահովել ընտրությունների բարձր մասնակցության մակարդակ և աստիճան, և ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանում անցկացվեն ազատ և արդար ընտրություններ։ Եթե մենք կարծում ենք, թե մեր ձայնը ոչինչ չի որոշում, չարաչար սխալվում ենք։ Յուրաքանչյուրիս ձայնը կարող է որոշիչ լինել ավելի լավ Հայաստան կերտելու համար։